Նոյի եւ նրա տապանի պատմությունը համաշխարհային առասպելաբանության մեջ ամենահայտնիներից եւ քնարկվողներից է, հատկապես Աստվածաշնչի համատեքստում։ Այս առասպելը պատմում է, թե ինչպես Նոյը Աստծո ցավան հսկայական տապան կառուցեց իր տանիքին եւ յուրաքանչյուր կենդանուց երկու զույգ փրկելու համար համաշխարհային ջրհեղեղից, որը ըստ պատմության պատելու էր ողջ երկիր մոլորակը։ Տապանի մասին առասպելը տարածված է ոչ միայն քրիստոնեության մեջ, այլ նաև այլ մշակույթներում, որտեղ նման լեգենդներ են հանդիպում մեջը հեղեղների մասին։ Այնուամենայնիվ, եթե այս առասպելին նայենք գիտական տեսանկյունից, շատ հարցեր են ծագում։ Կարևոր է հասկանալ, որ Նոյա տապանի առասպելին նման պատմությունները պատմական իրադարձություններ չեն, այլ մշակութային և կրոնական ավանդույթների մաս են։ Ողջույն ձեզ հետ այս բերքն է։ Այս տեսանյութով կվերլուծենք, թե տապանի մասին ինչ առասպելներ են տարածված եւ ինչու են չդիմանում քննադատության ժամանակակից գիտության տեսանկյունից։ Բաժանաթակվեք այս բերկալիքին եւ մենք սկսում ենք։ Նոյա տապանի առասպելը։ Աստվածաշնչյան առասպելի կենտրոնակատարից մեկը հենց տապանն է։ Ըստ Աստվածաշնչի, Նոյին Աստված հանձնարարել է կառուցել մի հսկայական նավ, տապանը, որի մեջ պետք է տեղավորեր յուրաքանչյուր տեսակի կենդանուց մեկ զույգ, ինչպես նաև իր ընտանիքը մեծ ջրհեղեղից փրկելու համար։ Այդ տապանը նկարագրվում է որպես հսկայական կառույց, որի երկարությունը 300 կանգուն էր, լայնությունը 50 կանգուն, իսկ բարձրությունը 30 կանգուն։ Այս չափերը պատկերացնելու համար տապանը կունենար մոտ 137 մետր երկարություն, 23 մետր լայնություն և 13.5 մետր բարձրություն։ Համեմատության համար նշենք, որ սա գրեթե 2 անգամ ավելի մեծ է, քան ժամանակակից Տիտանիկ նավը։ Սակայն արդեն այս փուլում առաջանում են ամենաառաջին խնդիրները, եթե սկսենք դրա իրականությունը գնահատել գիտական տեսանկյունից։ Սկսենք բուն տապանի կառուցվածքի վերաբերյալ հարցերից։ Դրա չափը և քաշը կպահանջին շատ ամուր նյութեր, ինչպես նաև շինարարական տեխնոլոգիաներ, որոնք լիովին անհասանելի էին Աստվածաշնչյան ժամանակներում։ Այս ժամանակ չկար տեխնոլոգիա, որը թույլ կտար կառուցել նման հսկայական փայտե կառույցներ, էլ չեմ խոսում այն մասին, որ տապարը պետք է անչրանցիկ լիներ և դիմադրեր բնության բոլոր ուժերին, այդ թվում հսկա ալիքներին և փոթորիկներին։ Հիմա եկեք տեսնեք, թե ինչ տեսք ունի սա կենսաբանական տեսանկյունից։ Ըստ առասպելի, Նոյը պետք է հավաքեր յուրաքանչյուր կենդանուց մեկ զույգ, այն կազմում է մոտ 7000 և հնարավոր նույնիսկ 10000 տեսակի կենդանիներ, այդ թվում սողուներ, կաթնասուններ, թռչուններ և միջատներ։ Սա բազմաթիվ հարցեր առաջացնում. ինչպես կարող էին այս կենդանիները տեղավորվել տապանի մեջ, հաշվի առնելով, որ կենդանիները զբաղեցնում են տարբեր էկոհամակարգեր և պահանջում են տարբեր կենսապայմաններ։ Անհնար է նաև հաշվի չառնել, որ տապանը ըստ առասպելի չափերով բավականին սահմանափակ է եղել, և դժվար թե այդ բոլոր տեսակները, նրանց սնունդը, ջուրը, ինչպես նաև բնական կարիքների համար տարածքը տեղավորվեին այնտեղ։ Հաշվի առնենք, որ յուրաքանչյուր տեսակի կենդանուց միայն մեկ զույգը առաջացում է հսկայական խնդիրներ վերարտադրության և պոպուլյացիաների կենսաբանական կայունության հետ։ Բացի այդ, կենսաբանները պատրաստում են նման տեսակի տեղափոխման անհնարինությունը սահմանափակ տարածքում, առանց վարակի և հիվանդությունների վտանգի, ինչը կարող է արագ ոչնչացնել ողջ պոպուլյացիան։ Սա ներառում է նաև կենդանիների սննդի և թափոնների կարիքները։ Պատկերացեք, թե օրական քանի կիլոգրամ սնունդ կպահանջվի բոլոր կենդանիներին կերակրելու համար, և որքան պետք է այդ թափոնները մնան սահմանափակ տարածքում։ Մեկ կարևոր խնդիր է այդ կենդանիների սփռվածությունը աշխարհով մեկ, որտեղ կարող էր Նոյը գտնել կենդանիներ ամբողջ աշխարհից և բերել տապան։ Գիտնականների կարծիքով դա բացարձակապես անհնար է, և առասպելի կողմից հատկացված կարճ ժամանակում կենդանիների տեղաշարժը նման մեծ հեռավորությունների վրա իրական հիմք չունի։ Վերջապես հարց բուն ջրհեղեղի մասին։ Եթե նույնիսկ ընդունենք, որ նման տապան իսկապես եղել է, ապա համաշխարհային ջրհեղեղի խնդիր է առաջանում։ Ինչպես կարող է տեղի ունենալ նման զանգվածային ջրհեղեղ, որը կհեղեղի ամբողջ մոլորակը, հաշվի առնելով, որ երկրի վրա կան տարբեր աշխարհագրական առանձնահատկություններ և կլիմայական պայմաններ, որոնք չեն կարող բացատրվել ջրհեղեղի առասպելով։ Այսպիսով Նոյա տապանի առասպելը բախվում է մի շարք գիտական և տրամաբանական հակասությունների,
Ավելի ուշադ իր զանելուց հետո պարզի դահնում, որ նման նավ և նրա անձնակազմը իրականում չին կարող գոյություն ունենալ։ Միջ առաջ անցնելը կուզեց ես հարց ուղել. Ինչպես է կարծում, ինչու է բիբլիական առասպելի մեջ նշվում հենց Արարատ լեռը։ Գրեք ձեր կարծիքը մեկնաբանություններում, իսկ մենք շարունակում ենք։ Արարատ լեռան վրա տապանի տեղակայման և տապանի մնացորդներ գտնելու առասպելը։ Նոյա տապանի պատմության հետ սերտորեն կապված առասպելներից մեկն պնդում է, որ տապանը գտնվել է իբր Արարատ լեռան գագաթին, որտեղ հստացվածաշրջի այն հանգրվանները ջեհեհեղից հետո։ Այս լեռը, որը գտնվում է Արարատյան դաշտավայրում, վաղուց դարձել է Նոյա տապանի հետ կապված բազմաթիվ որոնումների, տեսությունների և նույնիսկ առասպելների առարկա, բայց եկեք նայեք այս առասպելին գիտական տեսակյունից։ Նախ կարևոր է հասկանալ, որ տապանի Արարատ լեռան վրա գտնվելու պնդումները մի քանի անգամ կասկածի տակ են դրվել։ Տապանի հայտարարման մասին տարբեր պատմություններ կան, բայց դրանք չեն հաստատվել անկախ հետազոտություններով կամ ստուգմամբ։ Բոլոր այսպես կոչված գտածոնները կամ պարզվել է ոգեկցիքներ են եղել, կամ գիտական ապահովություններ չեն ունեցել դրանց իսկության մասին։ Օրինակ 1950 թվականներին մի խումբ հետազոտողներ հայտրեցին, որ իբր լեռան ժայռերից մեկի վրա գտել են տապանի մնացորդներ։ Սակայն ավելի ուշ այդ տեղեկատվությունը հերքվեց և պարզվեց, որ ապացույցների մեծ մասը կեղծ է։ Երկրաբաններն ու կլիմագետները պնդում են նաև, որ Արարատի լեռնային շրջանի պայմաններով դժվար թե գտնվեն որևէ հետք, որը կարող է գոյատևել 5000 տարի։ Արարատ լեռը գտնվում է ակտիվ տեկտոնական ակտիվության գոտում, ինչը նշանակում է, որ այդտեղ անընդհատ տեղի են ունենում երկրաբանական փոփոխություններ, երկրաշարժներ, ապարների փլուզումներ, էրոզիա։ Այդ գործոնները զգալիորեն նվազեցնում են հավանականությունը, որ ցանկացած առարկա, այդ թվում տապանը, կարող էր այդքան երկար գոյատևել նման վիճակում։ Բացի այդ, Արարատ լեռը գտնվում է ծովի մակարդակից ավելի քան 5165 մետր բարձության վրա, և նրա գագաթը գտնվում է չափազանց բարդ կլիմայական պայմաններում՝ ցածր ջերմաստիճան, ձյուն և մերկասառույց։ Սա ևս մեկ գործոն է, որ կասկածի տակ է դնում տապանի գոյությունը նման պայմաններում։ Արարատ լեռան բարձության վրա ձմռանը ջերմաստիճանը կարող է իջնել մինչև -40 աստիճան Ցելսիուս, իսկ ամռանը, երբ որոնողական աշխատանքները կարող են ավելի ակտիվ լինել, եղանակը դեռևս չափազանց դաժան է։ Այս հանգամանքները գրեթե անհնարին են դարձնում տապանի փայտե կառույցի գոյությունը նման պայմաններում, հատկապես հաշվի առնելով, որ նույնիսկ ինքը տապանը, ըստ աստվածաշնչյա վարկածի, փայտից կառուցված հսկայական կառույց էր։ Մյուս կարևոր կողմը Արարատ լեռան հարաբերական բարձրությունն է։ Առասպելները հաճախ պնդում են, որ Արարատը երկրի ամենաբարձր լեռն է և հետևաբար այն վայրն է, որտեղ կանգ է առել Նոյան տապանը։ Սակայն համաշխարհային ջրհեղեղի դեպքում Էվերեստը, որի բարձրությունը գերազանցում է 8848 մետրը, շատ ավելի հարմար կլիներ նման իրադարձության համար։ Արարատ լեռը թեև բարձր է, բայց չի կարող հավակնել երկրի ամենաբարձր կետի կոչմանը։ Եվ նրա բարձրությունը անձնահատուկ նշանակություն չունի, եթե ջրհեղեղը դիտարկենք որպես համաշխարհային իրադարձություն։ Եթե ջրի մակարդակը բարձրանար մի քանի կիլոմետր, ինչպես պնդում է առասպելը, ապա ոչ թե Արարատը, այլ Էվերեստը կլիներ առաջին տեղը, որտեղ կանգ կառներ տապանը։ Այսպիսով առասպելն այն մասին, որ Արարատը երկրի ամենաբարձր կետն է, կորցնում է իր նշանակությունը և դիտարկում ենք իրական աշխարհագրական տվյալները։ Ավելին, եթե հաշվի առնենք բուրջը հեղեղի առասպելը, հարց է առաջանում, թե կոնկրետ ինչպես կարող էր տապանը հայտնվել Արարատ լեռան վրա։ Ըստ աստվածաշնչյա տեքստի, ջրհեղեղը ծածկել է ամբողջ երկիրը, և տապանը պետք է շարժվեր ջրի վրայով։ Բայց որպեսզի տապանը կանգ առնի հենց Արարատ լեռան գագաթին, ջրի մակարդակը պետք է մի քանի կիլոմետր բարձրանա օվկիանոսի նորմալ մակարդակից։ Նման երևույթն է ֆիզիկապես անհնար է, քանի որ այն կպահանջի ջրի հսկայական ծավալներ, որոնք պարզապես գոյություն չունեն մեր մոլորակի բնության մեջ։ Այս փաստը ևս մեկ անգամ ընդգծում է առասպելում նկարագրվածի իրականության մեջ գոյության անհնարինությունը։ Այսպիսով Արարատ լեռան վրա հայտնաբերված Նոյան տապանի առասպելը, ինչպես այս պատմության շատ այլ կողմեր, չունեն գիտական ապացույցներ և բախվում են բազմաթիվ տրամաբանական և ֆիզիկա-աշխարհագրական հակասությունների։ Տապանի հայտնաբերման մասին բոլոր որոնումները և պնդումը մնում են առասպելների և լեգենդների տիրույթում, իրական ապացույցներով չհիմնավորված։ Մեծ ջրհեղեղի առասպելը։ Աստվածաշնչում և առասպելաբանական այլ աղբյուրներում
Նկարագրված մեջը հեղեղի առասպելը ամենատարածված եւ քննարկվող հարցերից է։ Ըստ աստվածաշնչյա պատմության, ջհեղեղը գլոբալ էր եւ ոչնչացրեց երկրի ողջ կյանքը բացահայտությամբ Նոյի, նրա ընտանիքի եւ տապանի մեջ փրկված կենդանիների։ Սակայն գիտական տեսակյունից այս առասպելը բախվում է մի շարք լուրջ խնդիրների, որոնք այն դարձում են անհավանական եւ նույնիսկ անհնար։ Նախ եթե ջհեղեղը նյութականից ածկեր ամբողջ երկիրը, ջրի մակարդակը կբարձրանար մի քանի կիլոմետր, հեղեղելով անգամ ամենաբարձր լեռները, ինչպես արդեն քննարկել ենք։ Այնուամենայնիվ, մեր մոլորակի օվկիանոսների կամ ծովերի մակարդակի նման գլոբալ փոփոխություններ երբեք չեն եղել։ Երկրաբանական ուսումնասիրությունները եւ նսվածքային ապարների վերլուծությունը ցույց են տալիս, որ նման իրադարձությունները պատմական եւ երկրաբանական ժամանակներում հաստատում չունեն։ Օվկիանոսի մակարդակի բարձրացման կամ հսկա ջհեղեղների մասի բոլոր վկայությունները ցույց են տալիս տեղական իրադարձություններ, ինչպիսիք է գետերի կամ լճերի վարարումները, բայց ոչ համաշխարհային ջհեղեղի մասին։ Ավելին, որպեսզի բոլոր կետանի էակները, ինչպես պնդում է ասասպելը, ջհեղեղից անհետանան, մի քանի գործով պետք է ապահովվեր։ Նախ հսկայական քարակուցով ջուր պետք է բաց թողնվի եւ երկիրը ստիպված կլինի դիմակայել այսպիսի աղետարի կլիմայի փոփոխությանը, որը կհագեցնի ամբողջ բուսական եւ կենդանական աշխարհի սակվացային ոչնչացմանը։ Այնուամենայնիվ, բնության մեջ չկա որևէ ապացույց, որ երբևէ տեղի է ունեցել կլիմայական նման աղետարի ճգնաժամ։ Հատակակա հետազոտությունները ցույց են տալիս, որ վերջին միլիոնավոր տարիների ընթացքում երկիր մոլորակը ածել է սառցե-դարաշրջաններ եւ ջերմային ցիկլեր, բայց դրանցից ոչ մեկը չի հանգեցրել բոլոր կենդանի էակների գլոբալ մահվան։ Ժամանակակից երկրաբաններն ու կլիմագետները նաև շեշտում են, որ զակվածային անհետացումները, ինչպիսիք է դինոզավրերի անհետացումը, տեղի են ունեցել այլ պատճառներով, ինչպիսիք են աստերոիդների հարվածները, այլ ոչ թե հսկա ջհեղեղները։ Թեև տեղական ջհեղեղները կարող են իրական վտակ ներկայացնել էկոհամակարգերի համար, դա չէ կարող առաջացնել առասպելներում նկարագրված համաշխարհային աղետը։ Հարկ է նաև նշել, որ հնագիտական գտածոներում կամ գրավոր աղբյուրներում չկան համաշխարհային ջհեղեղը հաստատող որևէ ապացույց։ Տարբեր մշակույթներում կան ջհեղեղների ատասպելներ, բայց դրանք սովորաբար վերաբերում են միայն որոշակի շրջաններին, այլ ոչ ամբողջ մոլորակին։ Սա նաև հուշում է, որ ջհեղեղի ատասպելը հավանաբար տեղական ցակում ունի, որը հավանաբար կապված է որոշակի շրջաններում հին ժամանակներով տեղի ունեցած աղետալի ջհեղեղների հետ, բայց ոչ համաշխարհային աղետի հետ։ Այսպիսով մեր ջհեղեղի մասին առասպելը գիտական հիմնավորում չունի։ Ժամանակակից երկրաբանությունը, կլիմաբանությունը եւ հնագիտաբանությունը համոզի ճապացույցներ տալիս, որ առասպելներում նկարագրված այդպիսի համաշխարհային ջհեղեղ չէր կարող տեղի ունենալ երկրի պատմության մեջ։ Այս երևույթը մնում է առասպել, որը ստեղծվել է հին ժամանակներում, տեղական ջհեղեղները կամ այլ աղետալի իրադարձությունները բացատրելու համար, սակայն իրական գիտության մեջ որևէ հաստատում չունի։ Ինչ է ասում գիտությունը։ Գիտությունը հերքում է նոյա տապանի եւ համաշխարհային ջհեղեղի առասպելը, ցույց տալով, որ նման իրադարձություններ իրականում չեն կարող տեղի ունենալ, հիմնվելով երկրի վրա պատմության եւ ֆիզիկայի օրենքների մասին մեզ հայտնի փաստերի վրա։ Երկրաբանական ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ մոլորակի վրա գլոբալ ջհեղեղ չի եղել, որը կծածկեր ամբողջ երկիրը։ Երկրաբանական եւ կլիմագետները պնդում են, որ երկրի պատմության մեջ այդպիսի աղետալի իրադարձություններ չեն եղել, ինչպես նկարագրված են ատլասներում։ Ջրի մակարդակի բարձրացման մասին բոլոր տվյալները, ինչպիսիք են գետերի վարարումները կամ ծովի մակարդակի փոփոխությունները, ցույց են տալիս միայն տեղային երևույթներ։ Սա չէր կարող հագեցնել բոլոր հողերի հեղեղմանը, հատկապես ոչ այդքան բարձր, որքան լեռներն են։ Երկրաբանական շերտերը, նստվածքային ապարները եւ ծովային նստվածքները չեն հաստատում գլոբալ ջհեղեղի վարկածը, քանի որ երկագնդի պատմության մեջ նման աղետալի հետքեր չեն հայտնաբերվել։ Կենսաբանությունը եւ էվոլյուցիայի տեսությունը նույնպես կասկածի տակ է դնում տապանի գոյության հնարավորությունը, որի վրա կփրկվեն բոլոր կենդանիներն ու բույսերը։ Ժամանակակից գիտնականները, ուսումնասիրելով գենետիկան եւ ԴՆԹ-ն, եկել են այն եզակացության, որ երկրի վրա կենդանի էակների բազմազանությունը բացատրվում է միլիոնավոր տարիների էվոլյուցիայի միջոցով։ Բոլոր տեսակներն ունեն իրենց էվոլյուցիոն արմատները եւ նրանք չեն կարող բոլորը գոյություն ունենալ միաժամանակ կամ փրկվել մեկ վայրում, ինչպես նկարագրված է տապանի մասին աստվածաշնչյան առասպելում։
Այսպիսով, կենսաբանական գիտությունները հերքում են բոլոր կենդանի էակների նման գլոբալ փրկության գոյության հնարավորությունը։ Հնագիտական տեսակյունից թեև ջեհեղեղների առասպելները գոյություն ունեն տարբեր մշակույթներում, չկա որևէ ապացույց, որ նման իրադարձությունները գլոբալ են եղել։ Ջեհեղեղների առասպելները կարող են մեկնաբանվել որպես տեղական աղետների նկարագրություններ, ինչպիսիք է ջեհեղեղները որոշակի շրջաններում, բայց դրանք չեն տարածվում ամբողջ աշխարհի վրա։ Օրինակ, շումերական ջեհեղեղի էպոսը գրվել է նախքան աստվածաշնչյան տարբերակը, և այս բոլոր պատմություններն ունեն նմանատիպ առանձնահատկություններ, որոնք ցույց են տալիս, որ դրանք տեղական ցակում ունեն, այլ ոչ թե համաշխարհային իրադարձություններ են։ Ֆիզիկան նույնպես հերքում է մեծ ջեհեղեղի առասպելը։ Որպեսզի ջրի մակարդակը բարձրանա մի քանի կիլոմետր, ինչպես պնդում են առասպելներում, անհրաժեշտ կլիներ անհավանական քանակությամբ ջուր, որը գոյություն չունի երկրի վրա։ Եթե նույնիսկ այդպիսի ծավալի ջուր լիներ, ցգողականության օրենքներն ու մոլորակի եկաբանական առանձնահատկությունները թույլ չէին տա, որ այն մնա մեկ տեղում։ Ջուրը, որը բարձրանում է նման բարձրության, արագ կտարածվեր ամբողջ մոլորակով և կվերադառնար օվկիանոս առանց հետք թողնելու։ Դա չի հաստատում առասպելներում նկարագրված համաշխարհային ջեհեղեղի տեսությունը։ Ինչպես աստղագիտությունը և մոլորակագիտությունը չեն աջակցում, տիեզերքի ծաղետալի իրադարձությունների գաղափարին, որը կարող էր նման գլոբալ ջեհեղեղ առաջացնել։ Նույնիսկ եթե աստերոիդը կամ գիսաստղը բախվի երկրին, նման իրադարձությունները կարող են հագեցնել կլիմայի փոփոխության, բայց ոչ ամբողջ մոլորակի հեղեղմանը։ Աստերոիդների և տիեզերական մարմինների ժամանակակից դիտարկումները ցույց են տալիս, որ նման իրադարձությունները չեն կարող նման մասշտաբի ջեհեղեղ առաջացնել։ Այսպիսով գիտությունը տալիս է հստակ բացատրություն, թե ինչու է անհնար նորանտապանի մեծ ջեհեղեղի առասպելը։ Չկա ոչ մի երկրաբանական, կենսաբանական կամ ֆիզիկայի կողմից ապացույց, որը կարող էր հաստատել այս իրադարձությունների իրականությունը։ Ջեհեղեղի առասպելը ավելի շուտ արտացոլում է տեղական իրադարձությունները, որոնք մեկտաբանվում են որպես գլոբալ, բայց գիտությունը դրանցում չի գտնում մոլորակի վրա իրական աղետի հիմքը։ Այսպիսով նորատապանի և մեծ ջեհեղեղի առասպելը թեև կրոնական անվանդույթների և մշակութային պատմության կարևոր մասն է, սակայն չի հաստատվում գիտության տվյալներով։ Երկրաբանությունը, կենսաբանությունը, հնէաբանությունը, ֆիզիկան և աստղագիտությունը ցույց են տալիս, որ գլոբալ ջեհեղեղը, ինչպես նկարագրված է առասպելներում, անհնար է։ Այս պատմությունները հավանաբար առաջացել են որպես տեղական աղետների բացատրություններ, բայց դրանք չեն կարող մեկնաբանվել որպես իրական իրադարձություններ, գիտությունը մեզ տալիս է ճշգրիտ և հիմնավոր բացատրություններ, որոնք հերքում են առասպելները, և ցույց են տալիս, որ երկիրն իր ամբողջ ծավալով երբեք ջրով չի ծածկվել։ Տապանի և ջեհեղեղի մասին առասպելները մնում են միայն մշակութային ժառանգություն, բայց ոչ օբյեկտիվ իրականության մաս։ Կիսվեք տեսանյութով ձեր ընկերով, որպեսզի ձեր ընկերներն էլ իմանա, թե ինչու է նորյան տապանի և ջեհեղեղի մասին պատմությունը առասպել և ինչու այն իրականում տեղի չի ունեցել։ Բաժանորդագրվեք այս պետքալիքին, որպեսզի բաց թողնեք նոր և հետաքրքիր վիդեոները։ Գրեք մեկնաբանություններում ձեր կարծիքը և լայքը չմոռանաք։ Մինչ հանդիպում։